չլինի, դուք ընտրություններին մասնակցելու եք, հայաքվե քաղաքական այսպես միավորով, այս հիմնական օրակարգով։ Ճիշտ հասկացա՞մ ձեզ։ Դուք տեսեք, մի քիչ այլ կերպ, նախ հանրագիրը կլինի։ Ոչ թե հանրագիրը չլինի, այլ այս իշխանությունը անհաղորդ մնա հանրային այն պահանջին, որ այս հանրագիրը գեներացնելու է։ Իսկ մենք ասեմ ձեզ, մենք սկսել ենք արդեն մարդկանց հետ շփվել, հանրային պահանջը հսկայական է, որտեղ մարդիկ հասկանում են, այն մարդիկ, որոնք մեղմ ասած այս ամեն ինչի շահառուներն են, հասկանում են, որ իրանք անտեր են մնացել։ Կներեք, այդ բառը օգտագործում եմ, իմ գործընկերները օգտագործեցին, անուշադրության են մատնված, անտեր են մնացել։ Իրանց համարում են, որ կարելի է իրանց հետ հաշվի չնստել, հա, բայց իրականում մենք ամեն ինչ անելու ենք, որպեսզի իրանց հետ հաշվի նստեն։ Բայց եթե դա չաշխատի, այո, մենք գնալու ենք ընտրությունների, թե ինչ ձևաչափով հիմա դրա մասին պատրաստ չենք խոսել, որովհետև ինքներս դրա որոշումը չունենք, բայց սա լինելու է ոչ թե միակ խնդիրը, որ մենք գնալու ենք, այլ մոտավորապես կարելի ասել 10 կարևորագույն խնդիրներից մեկը, որովհետև մենք ունենք անվտանգության խնդիր, մենք ունենք տնտեսական զարգացման խնդիր, մենք ունենք արտաքին քաղաքականության խնդիրներ, կրթության որակի անկման խնդիրներ, արժեքային համակարգի աղճատման խնդիրներ եւ այլն։ Չէի ուզենա, որ ձեր մոտ տպավորություն ստեղծվի, որ սա միակ խնդիրն է, որով մենք գալիս ենք, բայց սա առանցքային խնդիրներից մեկն է։